Սարի փուչախ, Սաբրի փուչախ։ Գեղնին իրեկմա ու կնիկմա ու աղջիկմա։ Իդոն Սաբրել ուրան սկախքի մեջ չեղնի, կելնին կերտան ուրիշ էրգիրմա։ Շատ ու քիչ կերտան ռաստկիկան քոշկիմա։ Քոշկի չորս բոլար բադաներ քաշուկ։ Աղջիկ զարգվավան դուր, դուր պացվա։ Հմ աղջիկ մնաց ներս, հերն ու մեր դուս։ Ինչ էրին, չերին, հմը չկրծան դուր պացին։ Աղջիկ ներս լաց, հերն ու մերն էլ դուս լացին։ Չարեն ուրանց կդրավ, հերն ու մեր վերուցին զուրանց ճամպուկ, թողին կացին։ Աղջիկ տեսա, որ հեր մեր թողին կացին, ինքն է լաց, լաց, գնաց մտավ ներս, օլրտավ, գնաց դիվան, տեսավ, որ յոթ տարվոն մեռել այդտեղ պարկուկ։ Գնաց նստավ, ասեց, իմ ճակտիկիրն էր, եմ լայր գրուկ, վերուց զմեռլի գլուխ, դրեց չոքին իշկեց։ Մնաց ժում ու ժամանակմը, թե տարի մանձավ, թե երգու։ Աղջիկ նսեց, ես պադրա մինագի դա տեղ նստելու, ելնեմ դուս իշկիմ, տեսնա մսկի մարդ ջնցնի դիով, սալխմը արնիմ իմ հոր մոր մոդեն։ Աղջիկ մտածեց ելավ դուս, տեսավ, որ բադնի տակ վարպ աղջիկ մը նստուկ է, ասեց, աղջի, դու ինչ կենիս էտե։ Աղջիկ թե ինչ ենի, ես լևորպիմ, ընգասարերսի էրտամ տեղըմ պահվիմ, էգա, էգա, ռաստ էդա իտեղաց, նստա ու մանցի։ Աղջիկ թե արի էրտանք իմ խեջ, դու լե, դուլ է իմ ընգերնիս։ Զաղջիկ նարավ ներս, զուր կլխուկ ալած մեգիկ, մեգիկ պատմեց աղջիկան։ Ասեց թե յոթ տարի պտի զետա մերել պահին, հմը յոթ տարին որ թմավ կտի սնաս, որ իդա աստակյան կործուգ է պատուհան, ինք նուրեն կշրջի վրորքում, կիմնա կելնի նստի, կարնի զիս։ Մնաց ժում ու ժամանակը մլե, բեսլամեն գվարեր թունդիր, հաց կեպեր, աղջիկ լե նստուգեր, ըզ մերել կպահեր։ Որ մլե թե իմ ալեղավ, էդ աղջիկ բեսլամին ասեց թե արի նստի, ըզ մերլի գլուխ դիր քուչոգին, հարի ես հիկամ։ Հմ էդ օր յոթ տարին թմելու օր, բեսլամեն եկավ, դրեց ըզ մերլի գլուխ վր չոգին նստա, հետ նստելուն տղին զարտա։ Հելավ նստավ, ասեց աղջիկան, քուվիս կոդրի, որի զիս զարտեցուցիր։ Աղջիկ թե, էդլե իմ հախն է գիդաս, իդա յոթ տարի է նստեր իմ, ասկու կլող տրեր իմ իմ ծնգան կպահիմ, հմ գալե կսիս թե քուվիս կոդրի, ես պահերիմս կզիկ, որ զի սարնիս, ես կզիկ, դու ընձիկ։ Դղին լիսեց, լավ, դղեղնի։ Էդեղ սարալ մը շեղան իրար, զիրար առան ու պարկան։ Աղջիկ նեգավ մտավ ներս, տեսա, որ դղեն իմ ծեր է, բեսլամեն ու ինք պատվերին իրար պարգ է, դպեց չոգին, հեյվա։ Մնաց ժում ու ժամանակըմ, դղեն էլավ թուջրուտենի կերտեր։ Կնգան թե կզիկ ինչ բերիմ, կնինգ լե թե ընձիկ կբերիս թոպըմ ու ստուվո, մեկ ատլաս ջուխտըմ աբրջան, վել հասել ինչ որ կնգան պետք կեկեր ասեց։ Դղեն բեսլամից լե հարցուց ասեց, հվը կզիկ ինչ բերիմ, բեսլամ ընձիկ պամ պետք չէ,
Մինակ Սարի փուչախ, Սաբրի փուչախ պիր։ Դրեն թե ջոնեմ, իդի ինչ է գուզիս։ Ես զետի գուզիմ, դու ինչ լախա ունիս, դու զիմ հուզաց պի։ Դրեն է հելավ գնաց թուջրուտենի, մնաց ժում ու ժամանակը բարձավիկը։ Բերեց զամ եկ ու ուզած տվեց ուրեն, կնգա ուզածներ կնգան, բեսլամին ուզած լե ուրին։ Աղջիկն է, առավ Սարի փուչախ, Սաբրի փուչախ, մտավոտ են, դխեն լի հիլով կանով դուր ու անգոչ կեներ։ Աղջիկն է, վերուց սեց Սարի փուչախ, Սաբրի փուչախ, ես ինք, հերմը ու մերմը, շատ ու քիչ եկանք, զիս անիծած են, անիծած, ասած են յոթ տարվա մերելի թուշիկը, էգանք, էգանք կոշկի մը առաստ, բադան քաշուգերը մը բոլոր, իմ հեր զարգվա, մը թուրջ բացվա, իմ մեր զարգվա, էլ մոնչ բացվա, ես զարգվա, հմը զարգվա ու բացվա։ Իմ հեր ու մեր մանձին տսուդին, ես լի մանձի ներսուդին։ Ին դուանք ջան դարդի եղան թողին կացին, ես լի լացի, լացի, եկա մտա դիվանմը։ Տեսա օրիոթ տարվա մերել բարգուկի, վերցիս կլուղ դրի չոքիս նստա պահեցի։ Սարի փուճա, Սաբրի փուճա, ես պատերին, չէ, դու։ Օրուց մեկ, իմ լե լատուս, տեսա որ խեղջ աղջիկ մը նստուկ է բադնի տակ, ասի աղջի, ուրինիս նստե ուդի, են լե թե ինչ են իմ չնստիմ, էթում ումիմ, բրնիզ էտ ճամպախ էգա նստա ուդի։ Ասի կու դարդ լեմ դարդերուց է, էգո մեկ տեղաբրինք, ես լի յոթ տարվան մերել իմ թուշեքի։ Բերի զաղջիք, ենեք ենել բեսլամուտըմ, ես լի զմերել կպահենք։ Սարի փուճախ, Սաբրի փուճախ, պատրիմ ես, չէ դու։ Օրմել է իմալ եղավ, ես իլա թու սսի աղջի, արի զետա մերլի կլող տիր կուչոքին հար եսի կամ։ Բեսլամին, կիկա նստի ասկլող կտնե չոքին, կտնե չտնե թու մսի, մերլի վաղթն էլ թմեր էր, աստակյան կտարնա վրուր օրաց, ու միրել կեղնի նստի։ Աղջկան կսա կուվիս կոդրի, զիսորի իմ ծուցիր։ Աղջիկ լե կվերու կսա տնաշեն, իդա յոթ տարի օրս կզիկ կպահիմ, բալկի մելնիս առնիս զիս։ Ատեղը դուանք պատվան իրարու պարգան, Սարի փուճա, Սաբրի փուճա, ես պատրիմ, չէ դու։ Ես եկա մտա ներս, տեսա որ տղեն իմ ծեր է, պատտվեր է, բեսլամին ու պարգի։ Առած ինձ իրար, ես լետպի իմ չոգերուն, դարձա իդևանց։ Համգա Սարի փուճախ, Սաբրի փուճախ, դու պատրիս, չէ ես։ Օրսեց Սարի փուճախ, Սաբրի փուճախ, համը պատրավ իրարուց։ Դղեն լե պատտվեր էր անգոչ գինի։ Եպ Սարի փուճախ ու Սաբրի փուճախ պատրան իրարուց, դուր պացեց մտապներս։ Աղջկան թե դունզիկ, ես լի կզիկ, նոր առանց իրար, մը հասան ուրանց մուրազին, դուք լի հասնիկ ծեր մուրազին։